հրապարակը գրում է Հայաստանի զինված ուժերում պաշտոնակություններ են սպասվում, Փաշինյանը ռուսական հետքը մաքրելու գործընթաց է իրականացնում։ Պաշտոնին հրաժեշտ կտա գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ Կամո Քոչունցը, որը նշանակվել էր 21 թվականի սեպտեմբերի 13-ին, իսկ մինչև այդ շուրջ 8 տարի զբաղեցրել էր ԳՇ կազմ զորահավաքային վարչության պետի պաշտոնը։ Թերթի աղբյուրը փոխանցում է զինվորականների խորհրդով Փաշինյանը շտաբի պետի առաջին տեղակալ կնշանակի ինժեներական զորքերի պետ, վարչության պետ գեներալ-մայոր Կարեն Գրիգորյանին, ևս մի նշանակում զինված ուժերը վերջապես կունենան օպերատիվ գլխավոր վարչության պետ, այս պաշտոնին կնշանակվի զինված ուժերի կապի զորքերի պետ, կապի և ԱԿՀ վարչության պետ Թեմուր Շահնազարյանը։ Ժողովուրդը տեղեկություններ ունի, որ ԿՊԱ-ականները հաջորդ շաբաթ կրկին կհավաքվեն, երկու շաբթի երեկոյան խմբակցության նիստ տեղի կունենա։ Փետրվարի 6-ից մեկնարկում է ԱԺ նստաշրջանը, ԿՊԱ-ականները մտադիր են լուրջ պատրաստվել, օրակարգում ընդգրկված է լինելու ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության ու համերաշխության վերականգնման մասին աղում կահարույց խայտառակ օրենքում փոփոխություններ ու լրացումներ կատարելու նախագիծը, որով ըստ էության ԿՊԱ-ականները օրենքով պաշտպանության տակ են առնում նույն ասեռականներին, արգելում են ուսուցիան ստուգումը։ ԱԺ մեկնարկելի գնիստից առաջ ԿՊԱ-ականները կքննարկեն օրակարգի հետ կապված հարցեր։ Ինչպես իշխանական աղբյուրներն են փոխանցում, պատգամավորներին ասվել է չբացակայել, քանի որ կարևոր հարցեր են քննարկելու։ Հրապարակներ գրում են նոր սահմանադրության շուրջ քննարկումներին զուգահեռ լուրեր կան, որ ԿՊ-ն արդեն նախընտրական Երուսաղեմի մեջ է տարածքներ է փնտրում սահմանադրական հանրաքվեի համար նախընտրական շտաբներ բացելու համար։ Թերթին լուրեր են հասել, որ Շիրակում են փորձել մի քանի տարածք վարձակալել, սեփականատիրոջն ասել են ընդամենը 4 ամսով, ինչից կարելի է ենթադրել, Փաշինյանը փորձելու է առաջիկա 4 ամսում կյանքի կոչել սահմանադրական հանրաքվեն, բայց հավանաբար դեռ քչերն են տեղեկացված այդ մասին, քանզի 3 մի քանի ԿՊԱ-ականներ հերքել են շտաբներ բացելու լուրերը։ Գյումրիում ԿՊ գրասենյակն է փոխվել, մոտեցել են մարզպետարանին, գրում է թերթը։ Փաստում կարդում են կարևմուտքը պահանջ է դրել Փաշինյանի առջև երկրի ներսում ստանալ հավելյալ լեգիտիմություն խաղաղության պայմանագիրն անխոչնդոց ստորագրելու համար։ Թե Փաշինյանը, թե եվրոպացի ու ամերիկացի պաշտոնյանները հասկանում են, որ Ադրբեջանի հետ մեղմ ասած ոչ հայանը պաստ ցանկացած թղթի ստորագրում կարող է դառնալ ական Փաշինյանի իշխանության տակ ուստի նրա գործողություններին լեգիտիմություն հաղորդելու համար արևմուտքից պատրաստակամություն են հայտնել ամենկերպ աջակցել քաղաքական այն քայլերին, որոնք իրականացնի Փաշինյանը, կամ արտահերտ ընտրություններով, կամ ինչպես Փաշինյանն է ցանկանում, նոր սահմանադրության հանրաքվեի միջոցով վստահության պաշար ստանալու համար։ Ըստ Պարբերականի արևմուտքի կողմից Փաշինյանին տրվելիք մյուս բոնուսն այն է, որ արևմուտքը բավականին լուրջ գումարներ կարող է տրամադրել Արցախից բռնի տեղահանվածների խնդիրները լուծելու համար։ Ժողովուրդը գրում է դատավորների ժողովին բարձրացվել է իրենց նկատմամբ անհարգալից վերաբերմունքի հարցը, որ ժողովը կայացել է կառավարության շենքում ու դատավորները ստիպված են եղել երկար կանգնել, որ կառավարության շենքի ռենտգեն սարքով անցնեն, ինչը վիրավորական է եղել և կազմակերպման տեսանկյունից ոչ ճիշտ։ Հիմնական ակտիվ հարց բարձրացնողներից է եղել Վճռաբե գրադարանի հակակոռուպցիոն պալատի դատավոր Գևոր Գյոզալյանը, որը Փաշինյանների ընտանիքի շահերի պաշտպաններ։ Թերթը նշում է սահմանադրական դատարանի դատավոր դառնալու համար դիմել է 3 դատավոր, որոնցից 2 թեկնածուների միջև էր պայքարը։ ՍԴ դատավոր դառնալու համար դիմել էին Երևան քաղաքի դատավոր Դավիթ Բալայանը, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանի եղբայր Դավիթ Խաչատրյանը, որը մի քանի ամիս առաջ էր ԲԴԽ-ից գնացել ու ԱԺ-ում ընտրվել էր Վճռաբեկ դատարանի դատավոր, արդյունքում 158 դատավոր ՍԴ դատավոր է տեսնում Դավիթ Բալայանին, 100-ը Սասուն Խաչատրյանի եղբորը։ Արդյունքում հաղթել է Դավիթ Բալայանը և գնդակը հիմա ազգային ժողովի դաշտում է, որը վերջնական որոշում կկայացնի, փոխանցում է թերթը։
Հրապարակնել գրում է անկախ Ալեն Սիմոնյանի նկատմամբ ունեցած վերաբերմունքից ԽՊ-ում վրդովված են անմարդկային մոտեցումներից, որ դրսևորվել է Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջ նկատմամբ, ու քանի որ չեն համարձակվում մեղադրել գլխավոր մեղավոր Նիկոլ Փաշինյանին, նախշում են քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանին, ընդ որում առանց բացառության թերթին պատմել են, որ նրա հասցեին հայհոյանքներ են ուղղել, քանի որ ԽՊ-ականների տրամաբանության մեջ չի տեղավորվում, թե ինչպես կարելի է նախնական կալանք պահանջել մանկահասակ մայրական կաթ ուտող երեխաների մոր համար։ Չի բացառվում, որ առաջիկայում հնարավոր է Քյարամյանին կանչեն ազգային ժողով բացատրություն տալու, ամեն դեպքում այս գործով նա մեծ թվով թշնամիներ է ձեռք բերել, գրում է թերթը։